մեծ է պասարի կրկում նախագիծը ես մտածել եմ ինչ առումով, մտածել եմ այն առումով, որ ես շատ-շատ ստանում էի զանգեր տուրիստական կազմակերպություններից և տուրիստներից, որոնք ցանկանում էին մեր մոտ հյուրընկալվել և իրենց իսկ աչքով դիտել մեղվապահության, մեղվաբուծության հետ կապված բոլոր աշխատանքներին, այն գործողություններին, որոնք կատարվում են սկսած մեղվի դասավորությունից, փետակների դասավորությունից և ինչու չէ հենց կոնկրետ մեղերը, որ ստանում ենք մեղուներից օգտվելու և իրենց իսկ ձեռքով մեղրաքամը կազմակերպելու։ Այդ իսկ պատճառով ես որոշեցի կառուցեմ մի հյուրատուն, որը մոտավորապես 100 քառակուսի կազմի իր չափերով և կունենա երկու մուտք, որպեսզի կարողանանք միանգամից դիմավորել և հյուրընկալել երկու ընտանիքի մինիմում, քանի որ նորաստեղծենք, նորենք սկսում այսպիսի գործողություններ իրականացնել, իմ սեփական տարածքում զբաղվում եմ գյուղատնտեսական բոլոր ցանկացած աշխատանքներով, ցանկանում եմ նաև հյուրընկալելու հետ մեղվապահությունը մենակ չմտցնել այդ գործի մեջ և նաև իրենք զբաղվեն իսկ գյուղատնտեսական աշխատանքների կազմակերպմամբ, օգտվեն գյուղացիներից ստացած այն ամենը, ինչը էկոլոգիապես շատ մաքուր և առողջարար է, կազմակերպել շատ արշավներ, մոտակայքում են գտնվում Արփի լիճը, գյուղի մոտակայքում, որը ունի շատ մեծ գեղեցիկ, շատ հաճելի իր տեսարժան վայրերով, մենք գտնվում ենք Հայաստանի հյուսիսում, սահմանամերձ տարածքում, Վրաստանի հետ սահմանում, ցանկանում ենք, որպեսզի Հայաստանի հյուսիսում նույնպես կարողանանք զարգացնել տուրիստական գործողությունները, դե բնական է մի օրով կամ մի քանի ժամով չես զբաղվում մեղվապահության հետ կապված աշխատանքներին, պետք է մինիմում մի շաբաթ քեզ տրամադրես այդ գործին, այդ իսկ պատճառով կառուցեմ հյուրատուն, որտեղ կարողանամ ընդունել իմ հաճախորդներիս և շատ քո ու երջանիկ ժամանակ անցկացնեն մեր մոտ, քանի որ նորաստեղծենք, նորենք սկսում այդ գործողությունները, ցանկանում ենք, որպեսզի բոլորն էլ մասնակցեն, մենք նորենք սկսում ենք ամեն ինչը, ընթացքում ավելի պարզ ձևով կներկայացնենք, թե որտեղ կարող են որտեղից իմանալ հասցեն հեռախոսահամար, գտնել մեզ և տեղափոխվել մեր մոտ իրեն ժամանակը անցկացնելու համար։ Eventura ընկերությունը ԵՄ բիզնեսի համար նախաձեռնության նորարարական տուրիզմի և տեխնոլոգիաների զարգացում Հայաստանի համար ծրագրի կողմից ֆինանսավորման շնորհիվ ստեղծված իրավիճակը միահամուռ ուժերով հաղթահարելու և ներքին զբոսաշրջությանը զարգ տալու նպատակով իրականացնում է տեղական գործարարության կապ Տավուշ Լոռի Շիրակ ծրագիրը։ Տեղական գործարարության կապ Տավուշ Լոռի Շիրակ ծրագրի հիմնական նպատակը ստեղծել Տավուշ, Լոռի և Շիրակ մարզերի ներքին զբոսաշրջության ոլորտում գործող կամ այդ ոլորտին առնչվող փոքր միջին ձեռներեցների համագործակցության հարթակ, ինչպես նաև առցանց կոնֆերանսների շարք, որտեղ մասնակիցները հնարավորություն ունեն ներկայացնել իրենց արտադրանքը կամ ծառայությունը, ունենալ պատրաստի վիդեո պորտֆոլիո իրենց գործունեության մասին, ճանաչելի դարձնել իրենց բրենդը տուրիստական ընկերությունների և ներքին զբոսաշրջիկների շրջանակում, ինչպես նաև ձեռք բերել նոր գործընկերներ, գտնել հաճախորդներ ու սպառողներ։